Ինչու ենք մենք մեր ձայնը տարբեր ձևով լսում։ Իրական պատճառը կզարմացնի ձեզ։ Մենք մեր սեփական ձայնը լսում ենք մի ուրիշ ձևով, իսկ երբ ինքներս մեզ լսում ենք ձայնագրությամբ, ապա դժվարանում ենք նույնիսկ ճանաչել սեփական ձայնը։ Սա շատ տհաճ իրավիճակ է, որին հանդիպում է յուրաքանչյուր մարդ։ Ինչու ենք մենք մեր ձայնը տարբեր ձևով լսում։ Պարզվում է պատճառը չափազանց պարզ է։ Երբ մենք մեր ձայնը լսում ենք ձայնագրությամբ, ձայնի ալիքները դուրս են գալիս բարձրախոսից և ճամփորդում են օդի միջով, և մենք լսում ենք ինքներս մեզ այնպես, ինչպես լսում են մնացած բոլորը։ Սակայն երբ մենք խոսում ենք, ապա լսում ենք սեփական ձայնը երկու եղանակով՝ ներքին և արտաքին։ Սկզբում մենք լսում ենք այն ձայնը, որը դուրս է գալիս բերանից, և որը լսում են մյուս մարդիկ։ Միևնույն ժամանակ մենք լսում ենք այն ձայնը, որը ստեղծվում է ձայնալարերի տատանումներից, որոնք ճանապարհորդում են մեր գլխի միջով։ Մեր գլխի ոսկորները հակված են ուժեղացնելու ցածր հաճախականության տատանումները, և հենց այդ պատճառով էլ մեր ձայնը ավելի ցածր է թվում, քան այն իրականում կա։ Եթե ցանկանում եք լսել ձեր, այսպես ասած, իրական ձայնը, ապա ձայնագրեք ինքներդ ձեզ կամ ուղղակի ձեռքով փակեք ձախականջը և խոսեք։ Եվ մի անհանգստացեք, եթե ձեր իրական ձայնը տարօրինակ և ծիծաղելի թվա, քանի որ մնացած բոլոր մարդիկ սովոր են հենց այդ ձայնին և չենք նկատի տարօրինակությունը։